Հարգելի հյուրեր, հարգելի հավաքվածներ, մենք այսօր այստեղ հավաքվել ենք, որպեսզի պսակադրենք Էլիային Անանյան եւ Սիրագին Մնացականյան։ Մի վայրկյան, մի վայրկյան։ Մի սկսեք, ես այս հարսանիքի լուսանկարողն եմ։ Պետք է նկարեմ նոր։ Վերջացեցիր։ Վայ, մի րոպե։ Լավ դուրս չեկա նորից։ Կարաք սենց անեք մատերով։ Կանեմ, մենակ արագացրա։ Դուստր իմ Էլիա, այս կյանքում կան բազմաթիվ դժվարություններ։ Օրինակ, Facebook-ի password-ը մոռանալը, կամ, ասենք, Instagram-ի էջը ջարդվելը, iPhone-ի լարը փրթվելը եւ այլն, եւ այլն։ Այս դժվարությունները հաշվի առնելով դու հնազանդ ես։ Հնազանդ եմ։ Հալալ ա ընկեր Անանյանին։ Ես չէի համաձայնվի սենց դժվարությունների։ Որդյակ իմ Սիրակ։ Մի վայրկյան, բա երեք անգամ չեք հարցնում, հնազանդ եք։ Մինչև վերջ լսի։ Որդյակ իմ Սիրակ, մի վայրկյան սպասի։ Դուստր իմ Էլիա, հնազանդ ես։ Հնազանդ եմ։ Եվ երրորդ անգամ հնազանդ ես։ Հնազանդ եմ։ Որդյակ իմ Սիրակ, տեր ես։ Տեր եմ, տեր եմ, տեր եմ։ Ես էլ երկարացնելու կարիք չեմ տեսնում։ Ըստ կարգի այժմ ես հարցնում եմ։ Ներկաներից կա ինչ-որ մեկը, ով դեմ է այս միությանը։ Ես։ Չհասկացա, Ժորա, դու ինչու ես դեմ։ Դե կամանդիր ջան, սա վենեսուելական սերիալներում սենց են ասում։ Բայց սա Վենեսուելան չէ։ Սուս մնա, հա։ Հա, լավ, լավ, կներեք։ Շարունակի պատերը։ Ժորա։ Եվ քանի որ ներկաներից ոչ ոք դեմ չէ, այդ իսկ պատճառով հայտարարում եմ ձեզ ամուսին եւ կնիկ։ Կարող եք համբուրվել։